Հանդիմությունն ասում է բեկում կմտցվի, եթե Փաշինյանը հրաժարական տա, այսինքն քանի դեռ իշխանության ղեկին Նիկոլ Փաշինյանը, մենք որևէ հաջողություն չենք հասնելու, ստում ենք։ Իման ձեզ ասեմ, հա։ Ուկրաինայում դեպքերը դուք լավ գնահատում եք այսօր, արդեն 47 թե 48-րդ օրն է։ Ես ինչքան գնահատում եմ, ես սուբյեկտիվ չեմ գնահատում, միգուցե տենց երևա, Նիկոլ Փաշինյանը քաղաքական համակարգը լավ պատկերացնում է։ Ես պետք է հասկանամ Ուկրաինայում Ուկրաինայի իշխանությունները ինչ արին, ուր գնացին, չէ, բայց Ուկրաինայի ոչ մի քաղաքացի կամ դեռ հիմա 47-րդ օրն է պատերազմի, ոչ մի քաղաքական ուժ չբարձրացրեց նրա հեռացման հարցը։ Ինձ հարց է ծագում, այդ իշխանությունն է այդքան շատ կարևոր ու թանկ, թե լուծումը Արցախի հարցի, Հայաստանի հզորացման, ինչի հրաժարականներ, եկեք հավաքվենք, օգնենք, հզորանանք։ Նա այդ, չէ, դուք Արշակ Սարյանին հիշում եք, ես էլ եմ լավ հիշում, երկար կյանք եմ ցանկանում, բայց ես երբ որ դահլիճում նստած էի լինում, Արշակը շատ լավ շփվում էր բոլորի հետ, մի պահ, մի անգամից, երբ որ մոտենում էր լսափողին, ասում էր Հայաստանը վաճառում եք, թալանում եք, վերջը, հիմա մենք այս տարբերակը պետք է ընտրենք, լավա հիշեցինք պան Արշակ Սարդոյանին, թե պետք է ընտրենք ավելի խոեմ, ավելի մասնագիտական, բոլոր մասնագիտական կառույցները թող կարծիք տան, բայց այդ ինչ որ ինչ լինում է, 5 րոպե հետո ասում են հրաժարական, այդ ինչ ձև է, այդ ինչ չափ է, այդ ինչ ընտրություն է, էլի հրաժարական, ինչի հրաժարական, եկեք օգնենք թող հզորանա։ Այդ չի կարող բանակցել։ Լսեք, բանա, ես կարծում եմ ըստեղ կառավարման մոդելների տարբերությունն է։ Հիմա նայեք, լսեք, այ շատ հետաքրքիր հարց բարձրացիք, շատ ուրախ եմ, լավ եք ասում, որ դա։ Նայեք, ժողովրդավարությունը ինչ է։ Ազատ մտքի արտահայտություն, չէ՞։ Ձեզ եմ հարց տալիս, 8 տարի առաջ, 10 տարի առաջ ու այսօր նույն ազատությունն է մտքի։ Իսկ եթե լինում էր, գիտեիք, չէ՞, ոնց էին, կամ ոնց էր կարգավորվում այդ խնդիրները։ Ինձ հասկացաք, հիմա ով ինչ ուզում ասում է, այդ հնարավորությունը տված է, դրա համար մարդիկ կարողանում են գնահատել, ես նորից եմ ասում, այս թափանցիկությունը իր շատ դրական շերտերն ունի, դրա համար ես դա համեմատում եմ ազատությունը, ինչ ասեք խոսում են, բայց ինչ ա եղել կյանքում, ովքեր են հաջողվել, երբ որ մարդը պետք է դիմի ատամնաբուժին, չի գնում սրտանոթային բժշկի մոտ, գնում ատամնաբուժի մոտ, դրանք տարբեր բուժող մարդիկ են, դրա համար մենք ինչ պետք է անենք, ցանկացած հատվածի մասնագետին կամ մասնագետներին կամ վերլուծաբաններին պետք է խնդրենք անկախտանից աուտսորսա, դրսի կառույցա թե ներսի, որպեսզի իրենց մասնագիտական կարծիքը հայտնեն, պետք է դիմես տվյալ իշխանության պատասխանատուին, ասես, գիտեք ինչ, դուք եք այս հատվածի պատասխանատուն, խնդրում եմ ներկայացրեք, ոնց եք պատկերացնում այս կամ այն զարգացումը։ Հիմա ինձ որ հարցնեք, ինչքան ասֆալտաշինություն է կամ ինչքան ճանապարհներ են կառուցվել, ինչքան մանկապարտ, ես տեղյակ չեմ, բայց տեղական ինքնակառավարման մարմնի պատասխանատուին հարցնեք, հստակ կասի, ինչքան գումար է ծախսվել, ինչ կարգի կազմակերպություններ են մրցույթը շահել, ինչ ժամկետներում են իրականացրել, ինչքան դպրոցական պետք է հաճախի, ինչքան նախադպրոցական, ես չեմ կարող ասել, դրա համար մասնագետը պետք է, եւ Ղարաբաղի հարցում նույնպես ունենք կան մարդիկ, որոնք որ ճանապարհ են անցել, կրթված են, միջազգային հարթակներում շփվել են, պատկերացնում են մեր դժվարությունները, եկեք համախմբենք բոլորով, կառուցենք մեր պետությունը,
իշխանությունը լավ բան չի։ Ես միայն Լիպարիտյանին նկատի չունեմ, հնարավոր է երիտասարդ մեջ, նաեւ Լիպարիտյանը շատ լավ միդլիստի մասնագետ է, ոչ միայն միդլիստի, ինքը միջազգային հարաբերություն ճիշտ կարողանում է գնահատի, բայց այլ մասնագետներ նույնպես ունենք, շատ լավ կրթություն ստացած եւ ունենք դրսում, ովքեր որ Հայաստան չեն եկել դրսում տարբեր համալսարաններում, իրենք այլ տեղեր են գնում, լեկցիաներ կարդում, այնպես որ հայերը ունեն այդ մասով այդ պոտենցիալը կա, որի համար ես ուրախ եմ, կարող ենք դիմել եւ սա իրականություն է։ Դե գիտեք ինչ կա, այդ ձախողված փորձը, միգուցե դա էլ է շատ պետք, որտեղ ձախողումն էլ պետք է հասկանաս ինչի համար ձախող, ինչի չստացվեց այդ տարիներին, ինչի չէ, պետք է այդ փորձն էլ, կարծում եմ արխիվներում կլինի։